Korpo, Jeho Queen, Serpo, Amen. Mi vahnak, inçu dadam sazek, yer zarmatsat. Hisusu gepandrek, kez manim meç, merat. Aniga merat çe, harutyun aradze. Հիսուսի չարչաններում խաչելության թաղման հուսահատ էին բոլորը, իր առաքյալները, իրեն հետևորդները, ժողովուրդը, որ օսաննաներով զինգովեց թագավոր ընդունեց շաբաթմ առաջ, խաչը հանեցին, խաչը, խաչը, Mahvan adabarde Uratsan zink Lekhetsin Akhan Hisus arantsin Khachin vra Kohkotayin Nayetsav Sav Ovasva Chin kider te inch gnen Yete kitnayin Mege chi kdavi shuche Patsi ir mayre Եվ աբաբուանն է սարատյալ հուսահատություն, դխրություն, հուսախապ եղան ինքներ պրգիչը ազդովորդին, ազդադարար մեսյան, ով բիդի մարդկությունը առաշորդեր պրգության, այսպես խաչին վրա և աբաքեզ մանված, վրանան խոշոր կարմթրին կապարից որպես և չորս բահատներ աշպանեցին բահատկեցան։ Գիրագի առավոտ էր այսօրվանըման բայցար առավոտ, իր մայրը հավատացյալ դիներ, պարեպաշտ դիներ, կերեզման կացին որպեսի Հիսուսի մարմինը յուղոդեն, օձեն, ամուշապույր, զմուսով, որպես երկար չիմանար։ Բայց ով հրաշտ քերեսմանի գափարիչ հսկա քարը վերցված էր, բահակները փախած էին, իրենց վախեն, ներս մտան և չի գտան Հիսուսի մարմինը, երկու երդասած հեշտակներ, հրեշտական նման մարդիկ, ավետարան ես հրեշտակները երսին, գիներ, ինչու եկաց ենք, որու գպնրեք, սարսապած եվ աղծատ այսպես դահմացած, Հիսուսը գպնրեք, որ մերած էր, թաղմեց էր, կոս թաղված էր, ոչ է, որովհետև Աստված լույսը դժմարդությունը չի թաղիր, ինչպես ով խոստացած էր, ծեսի պիտի հարություն առնե, անիգա հարություն առած է, հարութենական ժողովուրդ պայոց, սապկական ճանքի և պախտանակի մահվան վրա, մեղքի վրա և մարդկային դգարության վրա Քրիստոսի հուսապայն և պաշասարդ հարություն այս առավոտ գողջուն ենք Քրիստոնյական մակուր սիրով, հվարդությամ, հավատքով, մեր սրտերում մեր սկսելով Քրիստոս հարյավ իներենոց, արդարև հարյավ Քրիստոս, գային թերավատներ ինչպես այսօրալ գան մարդիկ, որոնք չեն ավարա Քրիստոսի հարության, մինչև որ Թոմաս իր առաքյալը շոշափեց Հիսուսի վերքերը և ձունքի եկավսելով հարությալ Աստվածս և Տերս, հարութենական և հարութսյալ հայ ժողովուրդ, մի վախնակ, Քրիստոսի ցայնը մեզի գսե և կարաշնորդ է այսօր, ինչպես հարեր ընթացքի բապկության մեջ, մեր հետ կալեց Հիսուս, մեր թեմ կալեցին մարերը, հյուզանդացիկ, հատարները, մոնգոլները, արաբները, սելջուկները, Օսմանյան թուրքերը մեր թեմ կալեցին, կողքրտեցին, հապշտակեցին,
Kolorenik, Christos der Hetkalets, Ninis, der Soli Alamat Neru, Gizic Alamat Neru, Abbas Neru Vrayen, Urmer Meren Nere, Boskor Nere, Çıtak Vesan, Hisus Honer, Kolovedev, Gesegen Markarayin Eman, Desir Kunes Avcıoğlu'ta, Te Ays, Sırvats, Tarnı vas Boskor Neru Vrabili, Şunçız Pıçem, Anon Didi, Boskor Nere, Megan, Mis, Aryun, Yem Mort Istanan, Yem Harcun Arnen. Aysor Harcun Arazi Hayşoğlu'ta. Ayn Ispanki Yemse Aspanki'nin Hayrdari Ant. Harcun Arazi. Orovede Harukenagan. Joğurt Yerazi'nin. Darabaz enk, bas darabankin çenk havadatsats, darabanken ankin huysin nayats enk. Çarçarvaz enk, gohottvaz enk, gorsentutsats enk vank yegeretsi hov galvats, bas mer hoki havatki ev harastutyuna çenk gorsentutsats, aysor harutyun arats enk. Uren anot voronk, hayrdariner arats, Yevangel araç, karenun taskin, kodoretsin mez. Derahan harin, sırvetsin aşkari ammen an günleri. Harutsyale Kristos, yev harutsyale aysor, hajo olutu. Mi vahnak, yes aşkari hahtetsi, Mi vahnak, yes serhedem aysor, inçpes gerek, aysor, yem var, ays miyan gün ser havatkin meç, hayrkyan meç, kristoniyadan barakiradan havatkin meç, mi begandak, ser havatkyan, boskin, atamankı, mi zahek, titeri et mi pohek, ser gronu, Avantutyunu, askı, yegeretsin, acekleri, hayalimikı, hayalesin, mışarmıytı, bakmutunu mi uğranak? Hayna lenzer meçü çıksı yöpü. Çıga harutun koğranont, burun gırsıden, gıgoğutten, gıtabacanen, gıtaben, gıtahen, kuranın mışmarmutunu. Çıga harutsun, asla serlerun, tamabaşlerun, aşharin kerinerun, çıga harutsun. Provede bines yankir, aşhari horizonu hos gider şana. Ampardavanlerun, hıbartlerun, sıdakoslerun, zasvaz burası onerun amar, harutsun çıga. Men kavadatsin karutyan, Եմ հարության հույսը նույնիս հիմանտանոսի ամենը ծանում մեկ պահում ճանքի մեր գապվազությունը հույսը չգտրեցին և դաշներ եղան մեր ճողութ կյանքեններս ամեն մագարտակի վրա։ Մեր թեմ կալեցին նաև արեմության ուշավույթի Մտայնություններ, աշխարհայացքներ, մեզ հերացնելու մեր եկեղեցին, ինչ է հայ եկեղեցին, գցանցանանք, չենք հասկնար, երկար է, Հիսուս, իր կյանքը տվավ, ամբողջ իր կյանքը դու սիրույթ իմ սիրույս տվավ, Ժամանակ չունիս Հիսուսի համար ժամը աղոթելու, իր հետ լալու, ամեն բանի հետ կլաս, ամեն դեղ երկաս գնա, կճամփորդես, կվայելես, կխմես, ուրես, ըրել, այս քո դերդ մի մուրանար, մի մուրանար։
Si aremutyan ashar hayatsner pokhatsen shevatsen harutyan zalgakan donin chat kich kdesnek Kristosi harutyan bakera chat kich kdesnek havgit nergelu avantutyuna khagala havgiti het havgit zarner zatkagan donakatarutyan aritvov Ուրիշ ավանդություններ ընդանեկան հավատներ մոտցված են քեթե Արևմտյան շապիտը Արնենք ինչ որ լավ է Արևմտյան հայացնենք Այս արիտով հանապար շատ էր Սու հավգիտ խաշեցին Կարմիր ներգեցին Սոխի գեղեվոր կամ քույնը սխույն այդ քույներով ներգեցին, բայց պարձ տանտե ինչ է իմաստը զատկական արդիր հավգիտ երացնելու խաշելու։ Կարմիր քույնով որ կներգեն հավգիտը, Քրիստոսի թափած արյունն է, որ մեզ հիշեցնե, քույնը սխույն ներգելը հավգիտը գխորտանշե թե Քրիստոս իր քարում երդասարտ կյանքը զոհակործեց, զոհեց մեր սիրույին։ Գեղևը, կարծո գեղևը գխորտանշ է, այն քարայրը քերեզմանը, որում մեջ Քրիստոս թրվեցավ, հավգիտին ջերմգուցը գխորտանշ է, այն ջերմակ բադանքը, սավանը, որով Քրիստոս բադանքվեցավ, Իս թերնուցը կյանքը որ մեյեն կյանքի խորուրդը եւ կյանքի խորհրդանիշը որ գոտվելով դուրս եկավ Քրիստոս մեզ հավիտյալ դեր եւ մրգիչ Why are you looking searching for Jesus He's not here He's risen Why are you afraid and bewildered and astonished. He's not here. You came to see and to anoint his body and to cover him for endurance. But he's not here. Don't be afraid. He is risen. And this morning, our nation is risen once again after the massacres, after the terrible centuries of destruction, invasions, Parthians, Byzantians, Romans, Muslims, Arabs, Seljuks, Tartars, Mongolians, Mongols, Osmanian Turks. They massacred, they invaded our country, our homeland, and we separated and we were separated everywhere, disturbed. Today, Jesus' resurrection brings us together under one faith, under one resurrection, and under one victory that with his death, he conquered death and gave us everlasting life. We are resurrected people, nation. Even during the massacres, why our people, they were walking on the desert, in the desert of Syrian desert. Jesus was with them. We didn't have any base in the desert. But Jesus was with us because the bread of God breathed upon the dead and the bones They were covered with muscle, blood, skin, and today we are resurrected as nation, as independent nation. With our homeland and scattered all over the world, but having one apostolic Armenian church as spiritual mother that nourishes educate and instills them in them
the Spirit of God, the Spirit of our forefathers, and the faith of our forefathers. Not to forget our language, our culture, our history, and our traditions. This is the resurrection, that we are resurrected. His name be glorified today. Every church, every Armenian church, and especially the Christendom, the whole Christian churches all over the world, they celebrate the victory of life over their damnation. Christ, not only he conquered death, but he conquered all the afflictions. Human nature, the Satan, the bondage, the slavery, and gave us the hope, gave us love and peace to live together as sons and daughters of Almighty Creator God, the Father of all. May the glory and the promise of this joyous time of the year bring peace and happiness to you and those you hold most dear. And may Christ, our risen Savior and Lord, always be there by your side to bless you most abundantly and be your loving guide. Christosi, vaša par harutyan, harutyal zhovot, velagen tanatsyal hay zhovot, to Christosi, vaša par harutyan zhovotyuna yev shunche, mez arashnorte, or ne, zoratsane, ner het kale, aysor, vaga yev panityan, horov edev, միակ ինքն է դեր եւ քրկիչ աշխարհի, որ քիդե խոնարհիլ մեր սիրույին, որ քիդե զոհվիլ մեր սիրույին, մեզ փրկելու համար, մա ուր ես տուն, մա քու խայթոցդ ուր է, Քրիստոս այսօր հանյալ, եւ ցույց տվավ իր ներքերը, եկան շոշափեցին եւ տեսան, հանյալ Քրիստոս, Քրիստոնեությունը հիմնված է ոչ թե միայն աբետարանի վրա, ոչ թե Հիսուսի հրաշքներում վրա, ոչ թե միայն Հիսուսի ուսուցումներում վրա, այլ հարության վրա, հարության վրա, առանց հարության չի գա քրիստոնյա հավատ եկեղեցի, և մենք հավատ ենք, որ հարության ժողովուրդ ենք, և ունի հարության ուղիշ, որով միալ եք, որքան եղում, հավիտյանս, հավիտենիս ամեն, Քրիստոս հարյան իներելոց, Christos Pariyavi Nerelots. Christos Pariyavi Nerelots. Christos Pariyavi Nerelots. Pariyavi Nerelots. Pariyavi Nerelots. Pariyavi Nerelots.